Բան վարչապետ, դուք տարբեր առիթներով խոսել եք դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացի կարևորության մասին Ադրբեջանի հետ եւ այդ հարցի կարևորությունը արձանագրված է նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրում, սակայն այդ գործընթացը տեղի չի շարժվում եւ ինչ խոչընդոտներ կան այստեղ, որ մենք չենք կարողանում իրականացնել, սկսել աշխատանքները դեմարկացիա եւ դելիմիտացիա։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Դուք թերևս կհիշեք, որ ես դեռևս 2021 թվականի մայիսին կառավարության նիստում հայտարարել եմ, որ պատրաստ եմ ստորագրել այդ պահին սեղանին դրված առաջարկությունը դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթաց սկսելու վերաբերյալ, և այո, նաև նախընտրական շրջանում, և նաև դրանից առաջ, և դրանից հետո հայտարարել եմ, որ չափազանց կարևոր եմ համարում դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացի մեկնարկը և ավարտին հասցնելը, և ըստ էության այդ մայիսից հետո, մայիսին և դրանից հետո Ռուսաստանի Դաշնությունը երկու անգամ, երեք անգամ, այսինքն ներառյալ այսպես ասած չակերտավոր բացահայտված փաստաթուղթը, երեք անգամ հանդես է եկել առաջարկով, և ըստ էության բոլոր երեք անգամները մենք համաձայնություն ենք տվել այդ գործընթացով գնալ առաջ, շարժվել առաջ, և իմ տպավորությամբ գործընթացը տեղից չի շարժվել Ադրբեջանի կողմից պրոցեսի ձգձգման կամ կոնկրետ պատասխան չտալու առիթով։ Նախկինում ես երեք էլ անվտանգության խորհրդում ունեցած իմ ելույթում հայտարարեցի, որ կարծում եմ, որ սահմանային իրադրության խաղաղ հանգուցալուծումը չափազանց կարևոր է, և նախկինում մեր առած առաջարկությունները ուժի մեջ են, այդ թվում դեմարկացիայի և դելիմիտացիայի, ավելի սկզբից դելիմիտացիայի և հետո դեմարկացիայի գործընթաց սկսելու վերաբերյալ։